Arachica Hinktarinerin, Caravariciuna Petke Katari, Vocmea Inirțara Grumșara Dervat Ketere, Aleva Imbana vor hostum nerevor Carozarșa Vientat, cum tăvele Caracatinerin, Cortadirin Istii scăzbum Haitararet Varciapet Pașiniana. Iere Colerterani Havanuțian Narjanana Luceto, Himahert, Mijocarum Nerițara Ghire Hastate Lumne. Aincat Meluam Bocceat Neluhamar, Pașiniani Hoscov, Arajește Hum Zeva Vorel, Noriț Titel, Nahantrakan Carozarșa Vitasner cu Oredite Sagruciunere, Aranțnat Nelantat, cum Zerg Pervat Paimana Urvatuțiuner nu, անկել ներառել միջոցառումների ծրագրում։ Միտեղ մարտիկ ճանապարհի հարց են բարձացրել, մյուս տեղում դպրոցի կամ մարզակույքի, երրորդ տեղում երիտասարդական կենտրոնի, ամեն ինչը պետք է ներառված լինի միջոցառումների ծրագրում։ Pașiniane nekatec այս քարոզարշավի օրերին անցել են նույն կանգառներով, որոնցում 2018-ին էին եղել նրա գնահատման բայցերը ցույց են տվել, որ 3 տարի առաջ տված տեղային խոստումները կատարվել են, իսկ խոսքը հիմնականում ոչ լայնամասշտաբ նախագծերի մասին էր։ Միտեղ մի գյուղական նշանակության 1-2 կիլոմետրանոց ճանապարհ է կառուցվել, միտեղ մի քանի 100 մետրանոց ջրագիծ, միտեղ մի փոքր մասնաշենք, մյուս տեղում մի փոքր մանկապարտեզ, բայց այս աշխատանքի քաղաքական էֆեկտը հսկայական էր երկու պատճառով։ Առաջինը՝ ի ցույց է դնում մեր հարգանքը եւ ծառայությունը մարդու քաղաքացու նկատմամբ, եւ երկրորդը՝ նման նախագծեր իրականացվել են համատարած եւ մարդիկ դա տեսել են ոչ թե հեռուստաէկրաններից, այլ իրենց պատուհաններից։ Վարչապետը կառավարական կաբինետի ուշադրությունը հրավիրեց նաև ծրագրերի որակի վրա ընդգծեց, դրանք պետք է լինեն չափելի, արագ իրականացվող ու արդյունավետ ֆինանսավորվող։ Ու մինչև օրակարգին անցնելը Փաշինյանն առողջապահության նախարարից հետաքրքրվեց համաճարակային իրավիճակով։ Ոլորտի պատասխանատուն ահազանգեց. 1500 մահճակալից այս պահին զբաղված է 1143-ը, ծանր ու ծայրահեղ ծանր վիճակում է գտնվում 700 պացիենտ, նաև երիտասարդ տարիքի։ Ու թեև բուժկենտրոններում մահճակալների թիվը ըստ Ավանեսյանի կարող է ավելացվել եւս 1200-ով, հիվանդությունից պաշտպանվելու լավագույն միջոցը մնում է պատվաստումն ու դիմակների կրումը, շեշտեց նախարարը։ Օրական պատվաստման թիվը մենք արդեն հատեցինք 7000-ը, եւ տենդենսը տեսնում ենք, որ բավական ակտիվություն ունենք, որոշ պոլիկլինիկաներում անգամ հերթեր են գոյանում, չկա որևէ պոլիկլինիկա, որ երկու գոնե պատվաստանյութ չունենա իր մոտ արկա։ Այսօր հիմնականում շրջանառվում է դելտա շտամը, որի և վարակելիությունն է ավելի բարձր, և հիվանդության ընթացքն է ավելի ծանր անցնում, նշեց նախարարը։ Վարչապետն էլ նկատեց, հսկողությունը պետք է խստացվի, քանի որ նախորդ 2 օրերին դրական դեպքերի թիվն արդեն հատել էր 600-ի սահմանը։ Ոստիկանությունը տեսչական մարմինները պետք է վերահսկողական աշխատանքները շարունակեն, խստացնեն, ինչքան էլ դա մեր քաղաքացիների համար հասկանալիորեն այդքան էլ հաճելի չէ, բայց կարծում եմ շատ ավելի հաճելի է, քան վերակենդանացման բաժնում հայտնվել է։ Անցնելով օրակարգին, կառավարությունը բյուջեում վերաբաշխում արեց ու 7.6 միլիարդ դրամ հատկացրեց ճանապարհային 6 հատվածի հիմնանորոգման համար։ Նախատեսված է հիմնանորոգել 51.1 կիլոմետր ճանապարհահատված, որից 37.3-ը միջպետական նշանակության ավտոճանապարհն են, 13.8 կիլոմետրը հանրապետական նշանակության։ Ճանապարհաշինության թեման շարունակելով գործադիրի ղեկավարը հետաքրքրվեց, արդյոք ապահովվում է 2019-ից սահմանված նշաձողն ու տարեկան բյուջեի հաշվին հիմնանորոգվող ճանապարհների երկարությունը հասնում է 500 կիլոմետրի։ 21 թվականին ապահովում ենք 500 կիլոմետր։ Առանց սուբվենցիաների, թե սուբվենցիաները ներառ։ Առանց սուբվենցիայի։ Այսինքն ու առանց հյուսիսարավի։ Առանց հյուսիսարավի։ Գործադիրն այսօր նաև հաստատեց ու Արցախին լրացուցիչ հատկացրեց 13.4 միլիարդ դրամ։ Գումարը տրամադրվում է, որ սեպտեմբերին վճարվեն աշխատավարձերը, նպաստները, թոշակները, մի մասն էլ ուղղվի բնակիչների գազի, հոսանքի վարձավճարներին, նաև ծախսվի բնակարանը շինության համար։ Վարչապետն էլ ամփոփեց, 2020-ի նոյեմբերից հետո մինչև հիմա մոտ 100 միլիարդ դրամի հատկացում է արվել Արցախի կառավարությանը։ Օրակարգային հաջորդ հարցով էլ 25.7 միլիոն դրամ հատկացվեց առաջին անգամ կազմակերպող Վարչապետի գավաց սիրողական հեծանվավազքի մրցաշարին։ Միջոցառումը կանցկացվի սեպտեմբերի 19-ին շորժայից դեպի Սևան երթուղով, որի ճանապարհը նորեն օրոքվել, նշեց վարչապետը։ Այստեղ կան նախապատմություն, նախընտրական քարոզարշավի ընթացքում կարծեմ Արագատ ծավան գնալու ճանապարհին մենք հանդիպեցինք հեծանվորդների խմբի, եւ այդտեղ գաղափար առաջացավ ամենամյա ոչ պրոֆեսիոնալ, այն շատ կարևոր է ընդգծել, մրցաշար, որին կարող են մասնակցել բոլոր ցանկացողները արդեն նշված տարիքային խմբերի, որոնք պրոֆեսիոնալ մարզիկ չեն։
18-ից բարձր տարիքի ցանկացած քաղաքացի կարող է մասնակցել մրցաշարին, որի նպատակը առողջ ապրելակերպի զարգացումն է, ասաց Փաշինյանը։ Ոլորտային նախարարի խոսքով էլ նախատեսվում է ունենալ 80 մրցանակակիր, առաջինից 20-րդ տեղերի համար։ Բացի հեծանվավազքից, ևս 3 սիրողական մրցաշար էլ նախատեսվում է կազմակերպել մյուս սեզոններին. Ձմռանը սեղանի թենիս, գարնանը վազք, ամռանն էլ լող։ Այսօր չզեկուցվող հարցերից մեկով էլ կառավարությունը 4 ըմբշամարտի, ծանրամարտի, բրոնզկամարտի և մարմնամարզության ֆեդերացիաներին հատկացրեց 207 միլիոն դրամ։ Տարվա երկրորդ կեսին նախատեսվում են սպորտային միջոցառումներ, որոնց մեր մարզիկները պետք է մասնակցեն։ Անուշ Մուրադյան, լուրեր։